մկաններն է ցույց տալիս Ալիևը։ Քաղաքագետի մեկնաբանությամբ Ադրբեջանի նախագահը երբեք էլ առիթը բաց չի թողել սիմվոլներ օգտագործելով ցույց տալ իր իրական նպատակները։ Այս դեպքում նրա սրտի ուզածը հայկական Սյունիքին տիրանալն է։ Օկուպացված ջրականում բացված սպորտ դպրոցը ադրբեջանցիները Զանգեզուր են անվանել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին Ալիևը շատ հանգիստ հասկացում է, որ թողեք գնացեք Հայաստանից։ Ես եմ այս տարածքի տերը եւ ես անելու եմ այստեղ այն ամենը, ինչ ուզենամ, քանի որ ձեր իշխանությունը ավելի թուրք է, քան մենք։ Համբարյանի խոսքով Ալիևը նմանատիպ մեսիջներ էր հղում նաև 44-օրյա պատերազմից առաջ։ 2019 թվականի զորավարժությունների ավարտին ադրբեջանական բանակի զինվորները շարվեցին այնպես, որ ստացվի գրություն. հաջորդ կանգառը Շուշին է լինելու, 2020-ին օկուպացրին Բերդաքաղաքը։ Հիմա էլ Ալիևը լուսանկարվում է Ադրբեջանի նոր քարտեզ հուշանվերը ձեռքին, որտեղ նույն ամբողջ ուրեմն Սյունիքը վայոց ծորը, Արարատի մարզի հարավը, Տավուշի եւ Քեղարքունիքի մարզի ամբողջ արևելյան մասերը գտնվում են Ադրբեջանի տարածքում։ Սյունիքն իրենով անելու մեսիջը ըստ Համբարյանի նաև այն, որ օկուպացված Զանգելանում օթականի բացման ժամանակ մի ցուցանակի վրա գրված է եղել «Բարի գալուստ Զանգեզուր»։ Այսինքն ադրբեջանական կողմը բացարձակ չի էլ թաքցնում, որ Զանգելանը ինքը համարում է արևելյան Ադրբեջան, Ադրբեջանի մաս, մեխանիկորեն, եթե կա արևելյան Զանգելան, ապա կա նաև արևմտյան Զանգելանը։ Քաղաքագետի համոզմամբ Ալիևի գերնպատակը հիմա Զանգեզուրի միջանցքի ծանրաձողը բարձրացնելն է։ Իրական խոչընդոտը այդ ճանապարհին մնացել է միայն Իրանը։ Սա բացարձակ հայամետ դիրքորոշում չէ, այստեղ կոնկրետ Իրանի ազգային շահերն են։ Արփիս Քեսյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։